Անդրադարձ ավելի ճիշտ խորհրդարանական ընդդիմության հասցեին կա քննադատություն, որ արդյունավետ աշխատանք չեն տանում խորհրդարանում, որ անիմաստ է, գուցե մանդատները դնելու հարցը պարբերաբար առաջ քաշվում։ Դուք հետաքրքիր է այսպես կողքից երբ որ դիտում եք այդ աշխատանքները, ինչքանով է արդյունավետ համարում, ինչքանով է գոհ, եւ որպես լրացում արտախորհրդարանական ուժերից հանրապետություն ուսակցության նախագահ Արամ Սարգսյանը ասում է, որ խորհրդարան ընդդիմությունը երբ որ գնում է ընտրություններից հետո պետք է այսպես ասած քարը փեշից թափի եւ աշխատի, ոչ թե անդադարձի իշխանափոխություն անելու մասին։ Վերջից սկսեմ, ասեք, չեմ կարծում, որ Արամ Սարգսյանի տեսակետը մեկնաբանելու կա ինչ-որ այդպես դասականի կարծիք չի, որ մեկնաբանենք, դա իր կարծիքը, բոլոր կարծիքներն էլ իրավունք ունեն գոյության, բայց մեկնաբանելու խնդիր չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է մանդատները դնելու, ես պարբերաբար լսել եմ իմ գործընկերներից, ու ես ինքս էլ այդ կարծիքին եմ, որ եթե պետության շահը պահանջի, դա էլ օրակարգում կարող է մանդատները վայր դնելն էլ լինի, ինչ-որ այդպես խնդիր չկա մանդատից, կարճացություն չկա։ Գիտեք, դա այդ հարցերը ֆրակցիայի հետ դեռ չեմ քննարկել տեսակետը, ինչ ասում եմ, սա իմ անձնական տեսակետն է։